Բարև ձեզ։ Մենք ուղիղ միացնող մեդիա կենտրոնում ենք, ես Կարինե Յոնեսյանն եմ։ Պատերազմի և Խաղաղության լուսաբանման ինստիտուտի Հայաստանյան գրասենյակը կազմակերպել է քննարկում, որի շրջանակներում կանդրադառնանք Հայաստանում ծննդաբերել պատրաստվող կանանց խնդիրներին։ Առողջապահության նախարարի հրամանով ծննդոգմության և երեխայի առողջության պետական հավաստագրերը տեղայնացվել են և որոշում ուժի մեջ կմտնի մայիսի 1-ից։ Այսինքն, այս տարվա մայիսից մարզերում բնակվող կանայք չեն կարող օգտվել անվճար բժշկական օգնությունից Երևանում ծննդոգմության բնակավարում և դրանից կարող են օգտվել միայն Երևանում բնակվող կանայք։ Բնականաբար մարզերում գրանցված կանայք, ովքեր պատրաստվում են ծննդաբերել, դժգոհ են այդ որոշումից և պնդում են, որ մարզային հիվանդանոցներում չկան համապատասխան պայմաններ և մասնագետներ անվտանգ ծննդոգմություն ապահովելու համար։ Քննարկման բանախոսներն են Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության մայրական և վերարտադրողական առողջության պահպանման բաժնի պետ Գայանե Ավաքյանը, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի Հայաստանյան գրասենյակի գործադիր ներկայացուցիչ Գարիկ Հայրապետյանը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ժառանգություն խմբակցության պատգամավոր Թևան Պողոսյանը, կանանց ռեսուրսային կենտրոնի իրավաբան Մարիամ Մկրտչյանը, ծառական և վերարտադրողական առողջության ծրագրերի պատասխանատու Անուշ Պողոսյանը։ Քննարկումը կվարի Այդավերուփիար Կովկասյան լրատու պարբերական ուսուցիչ Արփի Հարությունյանը։ Այսպիսով բարև ձեզ, թե գործընկեր ծրագրողներ և թե բանախոսներ։ Ճիշտ ասած, այն ինչ ներկայացրեց Կարինե Յոնեսյանը, ես հենց ինքս էլ լուսաբանել եմ այս թեման և անդրադարձել ծննդոգմության հավաստակների տեղայնացմանը, որը փաստորեն Տիկինավաքյան մայիսի 1-ից արդեն ուժի մեջ է մտել և այստուհետև բոլոր ծննդաբերել պատրաստվող կանայք, մարզաբնակ կանայք անվճար կարող են ծննդաբերել միմիայն մարզերում։ Երևանում փաստորեն նրանք պետք է վճարեն ծննդոգմության համար։ Միանգամից սկսենք ձեզնից և փորձենք հասկանալ նա որքան պետք է վճարեն և նպատակը որն էր այս որոշման, որը կայացրեց նախարարը 2012-ի կարծեմ նոյեմբերի խորհրդակցությունից հետո։ Ծննդոգմության պետական հավաստագրի իսկապես դուք ասում եք տեղայնացում, սակայն հրամանը կոչվում է ուղեգրման համակարգի բարելավում և բուժօգնության որակի մատչելիության բարձրացում։ Հիմնական նպատակը մարզերի ծննդոգմության հիմնարկների հասցեականության ուղարկվող ֆինանսական միջոցների ապահովումն է և իհարկե անպայման կանանց բավարարվածության բարձրացումը, ֆիզիկական բուժօգնության ֆիզիկական մատչելիության բարձրացումը և բուժօգնության շարունակականության ապահովումը։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մեր ընդհանրապես ծննդոգմության հաստատությունները աշխատում են տարածքային տերիտորիալ սկզբունքով։ Հղի կանայք մարզերում վերցվում են նախածննդյան հսկողության ըստ բնակության վայրի։ Երևան քաղաքում է, կինը կարող ունենալ մարզի գրանցում, բայց եթե բնակվում է Երևան քաղաքում, նա բնականաբար վերցվում է հսկողության ըստ իր բնակության վայրի, ոչ թե ըստ գրանցման, այստեղ պետք է ուղումը անել, կարևորը հաստատի ապրելն է, բնակվելը։ Եթե կինը 9 ամիս շարունակ հսկվել է տեղամասային մանկաբարձ գինեկոլոգի կողմից, այսինքն տարածքային սկզբունքով, և հրաշալի գիտեն այդ կնոջ բոլոր խնդիրները, և այդ կինը ունի նորմալ հղության ընթացք, առողջական որևէ պրոբլեմ չունի, այսինքն առողջ մենք կարգործ ունենք ցածր ռիսկի առողջ հղիների հետ, հետևաբար այդ հղին մեծ հաջողությամբ կարող է ծննդաբերել ըստ բնակության վայրի։ Ընդ որում, ըստ բնակության վայրի մարզային բուժ հաստատություններում պետք է ծննդաբերեն բոլոր այն կանայք, որոնց հղիությունը և ծննդաբերությունը չի պահանջում մասնագիտական հատուկ հետազոտում և բուժում։ Այդ կանայք կարիք ունեն միմիայն հսկողության, աջակցության և բժշկական օգնության անգամ
Եվրոպական շատ երկրներում այդ օգնությունը ցուցաբերվում է մանկաբարձուների կողմից։ Հետևաբար այստեղ մենք այդ կանանց իրավունքները չենք սահմանափակում, նա ստանում է իր բուժօգնությունը ամբողջությամբ ըստ պահանջի, ըստ կնոջ կարիքի։ Հիմնական այս ուղեգրման համակարգի ստեղծումը նպատակ է ունեցել կոնկրետացնել եւ անհատականացնել բուժօգնության հա ուղղվածությունը ոչ թե ընդհանուր, հա, այլ ըստ կարիքի լուծման, ըստ կնոջ պահանջի։ Հետևաբար այն կանայք, որոնք կրկնում են, չունեն հետազոտման, հատուկ հսկողության, հատուկ միջոցների միջամտության անհրաժեշտություն ծննդաբերության ընթացքում, նրանք հաջողությամբ կարող են ծննդաբերել ըստ տեղամ, ըստ իրենց բնակության վայրի։ Նա ուզեցիկին ավակեն հստակություն մտցնելու համար։ Այո, դուք ասացիք, եթե 9 ամիս բնակվել են որևէ վայրում, այդ դեպքում գրանցումը ինչ դերակատարում ունի։ Գիտեք ինչ, գրանցումը դեր չի կատարում։ Ես կրկնեցի, որ գրանցումը չունի էական նշանակություն։ Էական նշանակություն ունի բնակության վայրը, թե կինը որտեղ է բնակվում։ Եթե ինքը Գորիսի գրանցում ունի, բայց Երևանում է բնակվում, բնականաբար նրա հսկողությունը նախածննդյան 9 ամիս կատարվում է Երևանի բժշկական հաստատություններում, ծննդաբերությունը բնականաբար նաև Երևանում։ Այստեղ բուժօգնության շարունակականության խնդիր կա նաև։ Այդ դեպքում ինչպես պետք է փաստի, որ ինքը բնակվում է Երևանում, միգուցե ինքը գնում է մարզ եւ գալիս Երևան այդ ճանապարհին։ Չէ՞ որ 9 ամիս հսկվել է որևէ կանանց կոնսուլտացիայում, ես ստացել եմ հավաստագի այդ կանանց կոնսուլտացիայի կողմից։ Այստեղ շատ պարզ է դառնում, որտեղ է անցկացրել նա իր նախածննդյան հսկողությունը։ Այսինքն մեկնարկային կոնսուլտացիան անպայման հավաստագիր է, որտեղ որ այդ պահին բնակվում է, այնպես է։ Այո, Երևան քաղաքի տարածքում ցանկացած կին իրավունք ունի ընտրելու իրեն համար նախատե իրեն ցանկությամբ նախածնության բուժօգնություն իրականացնող բուժհաստատություն, նույնը մարզերի կտրվածքով կարող է գրա ապրել Արտաշատում, բայց ուզենա նախածնության հսկողություն կամ ծննդալուծում անցնել վեդու ծննդատանը։ Այստեղ սահմանափակում չկա, ուղղակի տարածքային սկզբունքն է վերցված հիմքում եւ բնակությունը իհարկե։ Այլապես որքան է լինելու վճարը։ Ա, եթե կինը նախընտրում է պլանային է վերաբերում, ուղղակի այս համակարգը շատ ճկուն է, եւ ոչ մի կին, եթե ինքնուրույն անգամ դիմի ծննդօգնության Երևանի բուժհաստատություններ եւ արդեն սկսված լինի նրա ծննդաբերական գործունեությունը, իսկ դա շատ հեշտ մեր մասնագետները որոշում են, նրա հոսպիտալացումը, ծննդալուծումը Երևանի բուժհաստատություններում չի մերժվի, նա կընդունվի։ Սակայն եթե պլանային, առանց ծննդաբերական գործունեության, առանց ռիսկի, հղի, ինքը ընտրում է Երևան քաղաքում ծննդօգնության հիմնարկ, պետք է վճարի պետության կողմից սահմանված արժեքի չափով 107,000 ձեր։ Եվ ասեմ ձեզ, որ համակարգը շատ ճկուն է այս ուղեգրման, ցանկացած շեղում ունեցող կին պետք է ուղեգրվի, ոչ թե այստեղ ցանկություն, այլ բուժհաստատությունների կողմից պետք է ուղեգրվի ըստ բուժհաստատության մակարդակի, որպեսզի նա ստանա ադեկվատ բուժօգնություն։ Մենք ունենք հանրապետությունում 4 մակարդակի բուժհաստատություններ, բարձր ռիսկի խմբի հղիները, որոնք ունեն հղիության խնդիրներ, նախատեսվում է բարձր ծննդաբերություն կամ արդեն ինքը ունի միջև հղիությունը առողջական խնդիրներ, այսպես կոչված արտասերական ախտաբանություն, այս հղիները համարվում են բարձր ռիսկի խմբի հղիներ եւ նրանք անպայման ուղեգրվում են Երևանի 3-րդ մակարդակի բուժհաստատություններ։ Ավելին ասեմ, եթե սպասվում է ցածր քաշով նորածին, մինչեւ 2000 գրամ քաշը, 2200 ներողություն, այսինքն մինչեւ 34 շաբաթականը, կրկին ուղեգրվում են Երևան։ Շնորհակալություն։ Լսենք նաև պարոն Պողոսյանին։ Նա բանտեսի մի անգամից ասել, որ ամբողջ միջազգային աշխարհի կամ մեծ փորձ, որը կոչվում է բաց շուկա, եւ շուկան ինքն է որոշում, թե որ մի հիվանդանոց է իր մակարդակով իմացած ծառայությունների համար ինչ խնդիրներ կարող ունենալ։ Հիմա
Պատկերացնենք հետևյալ մի բանը, եթե 9 ամիս մենք ունենալու ենք այն իմաստով, որտեղ եմ ես ստուգվել, ապա ես պատկերացնում եմ մի գաղապար, որը շատ ընդունված է այսօրվա, այդպես ասենք, եթե մամուլից նայենք, ռուսական շոու աստղերի մոտ, ովքեր որ երբևիանում են, միանգամից 9 ամսվա համար տեղափոխվում են ապրելու Ամերիկայում կամ միացյալ ինչ-որ Անգլիայում, ապա այստեղ լինելու է հետևյալը, որ մարզերից, քանի որ այնտեղի հիվանդանոցները չունեն այդ բարձր որակ և չեն պատրաստվում մրցակցել ստանալու համար հիվանդներին, ապա մենք կստանանք այդ թղիներին ստեղ տներում, բարեկամներումների մոտ դասավորված կամ ինչ-որ մի տեղ, որտեղ մարզերից կգան, 9 ամիս այստեղ կմնան, կստանան, կունենան երեխային, նոր կտեղափոխեն։ Արդյոք մենք կնպաստենք այն գաղափարին, որտեղ մենք հասկանանք, թե ինչ խնդիր ենք մենք փորձում լուծենք։ Իսկ ու մենք հակառակը, մենք պետք է կարողանանք այնպես անել, որ մարզային հիվանդանոցները դառնան մրցունակ, և այդ մրցունակության համար իրենք հենց պայքարեն։ Միջոցս պետք է ասեմ մի հատ հետաքրքիր երևույթ, որ անունը հիմա կոնկրետ կարող է ճիշտ չասեմ, բայց հետաքրքիր մի դեպք կա Կաուշի մարզում, Իջևանի կողքի գյուղերից մեկում մի հատ կին կա, որ ընդամենը 4 սենյականոց, այդպես ասած, փոքրիկ ծննդատան նման բան է բացել, և այնպես է անում, որ ինքը այդ 4 պալատով ունի նույն քանակի ծնունդ տարեկան կտրվածքով, ինչքան որ Իջևանի հիվանդանոցը։ Այստեղ եթե կան մեր մոտ ցանկություն մրցակցել, պայքարել և իրականում որակյալ ծառայություն մատուցել, ապա ես վստահ եմ, որ ոչ մի ընտանիք ինքը իր գլխին օրին չի հորինելու, տեղից տեղ չի տեղափոխվելու, ցանկանալու է իր ընտանիքում, իր բնակավայրում մնալ, որտեղ ունի բարեկամներ, իրեն կարող են օգնել, ինչանի՞ դեռ իր տանը կստանա, այդպես ասենք, այդ օգնությունը, ոչ թե կգա Երևան։ Իսկ այն, ինչ որ մենք ենք հիմա փորձում անենք, մենք փորձում ենք ինչ-որ փրախտել այն մրցակցային դաշտի շրջանակը, որը ինչ-որ չափով միգուցե եւ զարգացել էր, դրա համար ձևավորվել էր պրոֆեսիոնալ, այդպես ասած, հիվանդանոցների զարգացումը, որը ինչ-որ չափով մենք պետք է հասկանանք, որ եթե ուզում ենք մարզերին նպաստենք, ապա պետք է կարողանանք մարզերում որակյալ հիվանդանոցներ եւ բժիշկներ ունենանք, դրա համար համապատասխան քաղաքականություն մշակենք, որ լավ բժիշկները չտեղափոխվեն մարզերից, մնան մարզերում և կարողանան այնտեղ հենց նույն ծառայությունները մատնել։ Ի վերջո, դա էլ է ծառայություն, դա էլ է բիզնեսի մի ուղղություն, որը պետք է բաց շուկայում հասկանում եմ, որ եթե կլինեն բարձ դեպքեր, բարձ դեպքը դա պետք չի ընդհանուր քաղաքականության հետ խառնել, բնականաբար ցանկացած պարագայում տեղ են հասցնելու դեպքեր են լինում, որ նույնիսկ ինքնաթիռում են ծննդաբերում։ Հասկանալ, եթե Երևանում է և ծննդը սկսել է, բնականաբար ոչ մի հիվանդանոց չի մերժելու, ընդունելու է։ Այդ տեսակի դեպքերը մի կողմ դնենք, բայց նայենք, թե ինչպիսի քաղաքականություն ենք մենք ցանկացած մեր որոշմամբ անելու։ Եվ հատկապես, երբ որ կա այդ սերտիֆիկատացման խնդիրը, պետք չի այստեղ պետությունը միջամտի հիվանդանոցների բարձր որակյալ ծառայության մատեցում մրցակցության համար։ Եվ այստեղ ինքնում է մենք պետք է կարողանանք ընկալենք, որ միգուցե պետք է նայել արմատը ինչ խնդրում է, որտեղ մարդիկ չեն ցանկանում իրանց հենց բնակավայրում ծնունդ ունենալ, այլ գնում են ուրիշտեղ։ Եվ երկրորդ մի խնդիրը պետք է չմոռանանք, որ ցանկացած պարագայում հայ հասարակությունում դեռ աշխատում է ծանոթ բարեկամ ընկեր գաղափարը, և շարժամանակ մարդիկ, նույնիսկ ես լսել եմ դեպքեր, որ Երևանից գնացել են, օրինակ Հրազդանում են ունեցել, որովհետև այնտեղ է իր, չգիտեմ, զոկանչի հարազատ քույրը, և գնացել են այնտեղ, որ ապահով լինեն, որ խնդիր չի լինելու։ Հաստորեն մեր մոտ դեռ նաև այս մի խնդիր է կա, որ կարողան նորից այս քաղաքականությունը իր աշխատանքը կամ այն նպատակը, որով մենք փորձում ենք զարգացնել, չաշխատի, և իրականության մեջ չհասնենք նրան, ինչպես որ դուք ասացիք, որ տեղերում զարգացում տեղի ունենա կամ այնտեղի հիվանդանոցները կարողանան ինձերի որակյալ բանալ։ Այնուամենայնիվ միշտ ծառայությունն է գնահատվելու, և այդ ծառայության համար մարդիկ, եթե պետք կլինի, առանց որևէ խնդրի կգան 100,000 մի կողմից։ Հիմա ես քնչեի, որ դուք իհարկե առնասիք, պարզապես մի դիտարկում, որ ամբողջացնի Պարոն Պողոսյանի միտքը, այսինքն ձեր մտահոգությունն այն է, որ այս որոշումը իրականում չի նպաստի այն խնդրին, որը ցանկանում ենք մենք այժմ լուծել, այսինքն մարզաբնակ կանայք չուղվեն դեպի Երևան։ Այսօրվա դրությամբ միստում է, որ մենք չենք նպաստելու դրան, որտեղ նրանք, ովքեր որ ունենում էին մարզերում, իրանց համար ունենալու են, նրանք, ովքեր որ պատրաստ են լինելու Երևանի համար գալ կամ վճարեն կգան, իսկ նրանք, ովքեր որ ստեղ ունենան լավ
եւ բարեկամ եւ այլ 9 ամսվա համար կգան, հենց այստեղ էլ կստանան իրենց ամբողջ այդ գործընթացը, այստեղ էլ կունենան վիճակագրությունը շատ հզոր զենք է։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Երևան քաղաքի ծննդաբերությունների 30%-ը բաժին էր ընկնում 4 սահմանամերձ Երևանի մարզերի. Արարատ, Արմավիր, Կոտայք, Արագածոտը։ Մենք հերավոր մարզերից Երևան, ըստ ձեր ասելուն, ցանկությամբ ոչ մի հղի չէր դիմում։ Նրանք բավարարվում էին իրենց տեղում ծննդաբերելուց։ Իմաստը ի՞նչն է իմաստը։ Իմաստը այն է, որ այս 4 մարզերում, որտեղ կա և կադրային պոտենցիալ, և նրանք վերանորոգված են, այսօր Արմավիրի բժշկական կենտրոնը իր հագեցվածությամբ, իր կադրային պոտենցիալով, իր հնարավորություններով, հավատացեք ինձ, չի զիջում Երևան քաղաքի երկրորդ մակարդակի բուժհաստատությունների։ Նույնը կարող է, գալիս էին Արմավիրից, էլ էին գալիս 4 մարզի համար ընդհանուր քաղաքականությունը բոլորի վրա։ Չէ, ինչու՞ ընդհանուր քաղաքականություն, մենք չենք սահմանափակում կնոջ հնարավորությունները կամ ցանկությունը։ Եթե կինը 9 ամիս նախածնդյան հսկողությունը ստացել է Արարատի մարզի կանանց կոնսուլտացիայում, որի բժիշկը նաև ստացիոնար ծնողություն է իրականացնում, ի՞նչ միտք ունի, որ այդ կինը անիմաստ չէ հիմնավորված ծախսեր անի, գա Երևան։ Տիկին Անյան, թողեք այդ մարդը իր համար որոշի։ Հիմա թողենք այդ մարդկան։ Հիմա արդեն առաջ էր թողած, հիմա չեք թողել։ Հիմա էլ ենք թողել։ Հիմա հատուկ տվել է ձեռը, գտնաս այնտեղ ավելի ծախսեր կունենա։ Ծախսեր չես ունենա։ Եվ ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ հղիությունը դա ֆիզիոլոգիական process է, եւ ծննդաբերական process-ը իրենից չի պահանջում միջամտություն, խոսքը վերաբերում է նորմալ ծննդաբերությանը։ Աշխարհում թվեր կան, ընդհանրապես 15% կանայք կարիք ունեն հատուկ հետազոտման եւ բուժման, 85%-ը կարող են ծննդաբերել մանկաբարձու հսկողության տակ։ Իստեղ ոչ մի ինչու են հիմնական գանգատները մարզերի տեսքը, մարզաբնակ կանայք չեն բավարարվում։ Գիտեք ինչ, ծառայություններով, որոնք մատուցում են մարզային ծառայություն։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, որտեղից է ձեզ այդ տվյալները։ Մայիսի 1-ից մենք ամենօրյա ռեժիմով ստանում ենք տվյալներ հանրապետության ծնդոգնության հիմնարկներում եւ Երևան քաղաքում գրանցված ծնունդների մասին։ 30%-ից դարձել է 20% մարզերից եկող կանանց թիվը, բայց դերևս այդ 10%-ը, որ մնացել է մարզում, որևէ մեկը որևէ բողոք չի ներկայացրել կամ որևէ դժգոհություն։ Սա խոսում է, որ համակարգը շատ ճկուն է աշխատում եւ կանայք բավարարված են, հավատացեք։ Եթե կին պետությունը այդ գումարը նրան տրամադրել է իր մարզի կտրվածքով, եւ նա կարիք չունի լրացուցիչ հետազոտման, բուժման ու միջամտության։ Այս դեպքում ես չեմ հասկանում միտքը, եթե այդ նույն ծավալը քեզ տրամադրում են քո բնակության վայրի հիվանդանոցում, որտեղ դու անցել ես քո 9 ամսվա հսկողությունը, ինչու ես ուզում Երևան գալ։ Ես այդ չեմ կարող հասկանալ։ Ես կրկնում եմ, մարդիկ իրանք ընտրեն իրանք ցանկությունը, ինչի՞ միջամտում այլ մարդու ցանկությանը, հատկապես պատկերացեք, դուք ինձ լավ եք պատկերացնում, ես ընդամենը 5 անգամ եմ այդ երջանկությունն ունեցել, 5 երեխա եմ ունեցել, բայց գիտեմ կնոջս դասնունները, հա, որտեղ կցանկանայի ավելի շատ լիներ, կտեսնեք կյանքը ոնց անելու, բայց հղի կնոջը ցանկությունը չեն ջարդում։ Նույնիսկ այնտեղ միշտ ասում են, եթե ուզեց Շերվա 1000-ին, չգիտեմ, նույնիսկ Գոգորդոսի 7-րդ կողոսորը պետք է գնալ վերել։ Հիմա հնարավորություն չի, ինչի՞ չենք մենք թողում կինը ինքը ընտրի, որտեղ գնա ունենա, իմաստածս է դա։ Ինչի՞ ենք մենք իրան ստիպում անում, հատկապես որ դուք ասում եք, որ ստատիստիկան ցույց է տալիս, որ այդքան էլ մեծ ազդեցություն չի, եթե մեծ ազդեցություն չի։ Մեծ է, 1/3-ը Երևան քաղաքում է ծնվել։ Լսենք նաև մեր բանախոսներին, ծնունդների մարզերը կապ ունեն 1/3-ի համար մարզերի 1/3-ը ծնդաբերում է Երևան քաղաքում եւ ծանրացնում է Երևան քաղաքի ծնդոգնության հիմնարկների նորմալ ծնդաբերությունների թիվը, ինչու երբ Երևան քաղաքի 3-րդ մակարդակի հիմնարկները կոչված են հատուկ ուրիշ գործառույթի համար։
Նույն ավակյան ես ինքս հոդվածը պատրաստելիս ստացել եմ մարզաբնակ կանանց հետ, որոնք պատրաստում են ծննդաբերել, եւ նրանք ունեին մեծ մտավախություն, որովհետեւ այդ մարզերի բուժ հաստատություններում իրենք չեն կարողանում բոլոր անալիզները հանձնել, բավարարված չեն բժիշկների որակական մակարդակով, այսինքն նույն հղի կինը վստահ չէ, որ իր ծննդաբերությունը կավարտվի այնպես, ինչպես ինքը երազում կամ գոնե ցանկանում է։ Ես նորից եմ կրկնում, ախր այդ կանայք Երևանում էլ հետազոտություններ չեն անցնելու, որտեղ նորմալ հղիության եւ ծննդաբերության պարագայում հատուկ չափորոշիչ կա մշակված ամբողջ աշխարհում, չմիջամտել այդ հղիությանը եւ ծննդաբերությանը։ Դե մենք ունենք դեպքեր նույն մարզում, վերջերս այդ դեպքը նույնիսկ կողմուկ բարձրացավ ամբողջ հանրապետությամբ, երբ բժիշկը պարզապես գնացել էր տուն եւ ես չի ուզում դրա շուրջ անգամ նախաքննություն սկսել։ Գիտեք ինչ, շատ եմ ցավում, որ այդ դեպքը, վայքի դեպքը դուք նորից դրան անդրադառնում եք, այն դեպքում, որ ուղղակի բժշկին մենք խնդրեցինք հակադարձ դատական process չբացել այդ ընտանիքի նկատմամբ, պատճառը այնտեղ, հիմա ես իրավունք չունեմ այդ մասին ասել, դա մարդու գաղտնիքն է, այդ ընտանիքի գաղտնիքն է, դրա համար չեմ ուզում այդ հարցին անդրադառնալ, այնտեղ կարևոր չէ բժշկի ներկայությունը կողքին եղելա ծննդաբերության ժամանակ, իսկ կրկնում եմ, նորմալ ընթացքով հղիությունը վարվում է մանկաբարձուհու կողմից ամբողջ աշխարհում, մենք ենք ուղղակի ուրջեցնում բժշկին նույն տալիս այդ գործառույթը, մտեք խնդրեմ, հետևեք եվրոպական երկրներում, ասեք, փորձեմ մի քիչ լռեմ։ Եվ խոսքտանք մեր մյուս բանակցությունների։ Այո, դուք նոր լավ մտածմիտ ասացիք, եթե ամեն ինչ նորմալ գնում ենք, այն չափանիշներ պետք չի միջամտել։ Ուրեմն նույն ձևի ցանկացած բժշկական ծառայություն, դա շուկայական գործարք։ Եթե շուկայում ամեն ինչ նորմալ գնում է, պետք չի միջամտել։ Նույն ստանդարտ համաշխարհային չափանիշ է։ Մի միջամտեք այնտեղ, որտեղ համակարգը ինքը իրանով աշխատում է զարգացած ենում։ Նայեք արմատին, խնդիրը եթե ուզում եք մարզերից տեղ չգա, դա նա չի, որ եկեք տեղայնացնենք, դա նա է, որ մարզերում պետք է մշակեք այն քաղաքականությունը, որ մարզային հիվանդանոցների չափանիշները եւ բժշկի չափանիշները բարձրանան, դրան նպաստեք տեղայնացնելով, խնդիր չեք լուծելու, պարտ կանեն, կգան Երևանում նորից կունենան։ Ես ուզում եմ մի քիչ հստակիցում մտցնեմ, դուք ծանոթ եք մեր մարզերի ծնդոգնության հիմնարկներին, մինչև մենք այս կարգը մշակելը բոլոր ծնդոգնության հիմնարկներում եղել եք, ցանկացած ծնդոգնության հիմնարկի անուն տվեք, ես ձեզ պատասխանեմ ինչ պայմաններ ունի, մենք այսօր չունենք այնպիսի ծնդոգնության հիմնարկ, որը ի վիճակի չլինի նորմալ ծնդաբերություն ընդունել, նույնը ձեր ասածը Իջևանի, Իջևանի մարզի, ես նայել եմ ստատիստիկային, որը դուք ասեցիք, Իջևան երրորդը գալիս է, դա իմանալով գյուղական առողջության կենտրոնի Ռուզաննայի ծնդոգնության հիմնարկը առաջի Ա մակարդակ է, նա կարող է ընդունել միայն նորմալ հղիության ծննդաբերների եւ հաջողությամբ անում է, արդեն 15 տարի աշխատում է այդ բուժ հաստատությունն, ինքն մենակ մեկ մանկաբարձուհի գինեկոլոգ, 4 մանկաբարձուհի, եւ մենք դերևս որևէ շեղում, որևէ բարդացում չենք տեսել, որտեղ ճիշտ է ընտրվում հղի, հասկանում եք, եթե փոքր ինչ շուկայա միմիջը դի դրամաբանության որ գնան, մենք մարզերի բոլոր ծնդատները կետ փակենք, կենտրոնացնենք ամեն ինչ Երևանում, ոչ եթե ոչ դուք եք, այդ դուք եք այնտեղ ասում, ես դեռ ուրիշ բան եմ ասում, հարգելի բանախոսներ, մի խնդրում եմ մեր 15 ես դեռ ուրիշ բան եմ ասել, խնդրում եմ բացանեք վրա, զարացնեմ ես տակ քննարկումը, հա, եւ մի քիչ երևի ավելի նեյտրալ տեսակետից փորձեմ դիտարկել սա։ Իհարկե դժվար է չհամաձայնվել պարոն Պողոսյանի տեսակետի հետ, որ ազատ ընտրությունը երևի թե ամենաճիշտ տարբերակն է, եւ ցանկացած միջամտում այստեղ դա շուկայի միջամտումն է լինում եւ վերելու է իր հետ եւս այլ բարդություններ երևի թե եւ խնդիրներ, որոնք միգուցե հետո իհայտ կգան, եթե իհայտ կգան իհայտ։ Բայց մյուս կողմից ուզում եմ նաև նշել, որ որպես միջազգային կազմակերպություն եւ որպես կազմակերպություն, որը մանդատ ունի այս բնագավառում, մենք նաեւ երբ որ արդեն որոշումը ընդունվեց եւ պարզ էր, որ այս որոշումը լինելու է, մենք նաեւ փորձեցինք ինչ-որ չափով աջակցել, տեխնիկական աջակցություն տրամադրեցինք նախարարությանը, որպեսզի այդ այս ուղեգրման կարգը
maksimal լինի ապահով եւ գոնե մայրական առողջության եւ մահացության տեսակետից վնաս չբերի, հա, մեր հղիներին, մեր մայրերին։ Այս առումով այս երկու ոնց որ թե տեսակետները պահպանվեցին։ Բայց ճիշտ կարծիք հնչեց, որ եկեք նայենք իրականում արմատին։ Տեկին Նավակյանը ասաց, որ բոլոր մարզային հիվանդանոցները, որոնք որ որոնց վերաբերվում այս կարգը, բարձր մակարդակ ունեն։ Եթե այդպես է, ուրեմն մենք այստեղ բաստողում ունենք։ Այո, մեր ժողովուրդը չի հավատում, ուրեմն մենք պետք է աշխատենք այդ ժողովրդի հավատի վրա։ Ուրեմն բաստողում կա իրանց հետ աշխատելու։ Մեկ, երկրորդը, նպատակը շատ հասկանալի եւ ընդունելի է։ Ուզում ենք, որ հավասար զարգացում լինի մարզերում եւ այդ անհավասարությունը ինչ որտեղ մեղմենք գոնե այս բնագավառում, հա։ Լավ գաղափար է։ Իրականացման հետ ես մի քիչ այդքան էլ համաձայն չեմ, որովհետեւ իմ տեսակետից երևի պետք է սկզբից ներդրում անել եւ բարձրացնել մակարդակը, հավատը եւ այլն եւ այլն, եւ հետո արդեն որ մարդիկ իրենք ուզեն այդտեղ մնան եւ ոչ թե ստիպողական այդ անեն։ Այսինքն ասում եք, որ ժամանակը չէ։ Եթե մենք խոսում ենք եւ մենք ունենք տվյալներ եւ մենք խոսում ենք հուզական նաեւ պահերի մասին, որ ժողովուրդը չի հասկանում եւ պատրաստ է պարտ կանել գալ 9 ամիս տեղ ապրել վարձով կամ բարեկամի տունը, բայց որպեսի տեղ ունենալ, ուրեմն մենք ունենք մտածելակերպի դեռ լակ, այսպես ասած, հետ անցած մեր մտածելակերպը, այդ բանի դրամար եմ ասում, եթե մեր մոտ այդքան լավ է ամեն ինչ, մարզերում կա բարձր մակարդակական լավ բժիշկներ, պրոֆեսիոնալներ, եկեք աշխատենք մարդկանց հետ այդ դեպքում, իրենց բացատրենք, որ ժողովուրդ ջան, իրականում այս բաները կա, ներկայացնենք, տեղական ունենք, չէ՞, այսօր մենք բոլոր տեղական հեռուստաընկերություններ կան, այս կան, այն կան, չգիտեմ ինչքանով է դա արվել, Տիկին Նավակյան, երևի թե չի արվել, այդ հավատը դա չէ, խնդիրը իրականում հավատն է, որովհետև եթե մենք ունենք 20, արդեն քանի օր, 24-ն է այսօր, 24 օրում 10% ընկել է, և որևէ բարդություն դեռ փարկասու չենք ունեցել, մայրական առողջության կամ մահացության, եւ եթե ճիշտ է, շատ կարժամկետ է, բայց ոնց որ թե այդ մտավախությունը, որ խնդիրը առաջացնելու, դուրս է գալիս մեջտեղից, բայց իրականում մենք ունենք խնդիր աշխատելու նրա վրա, որ եթե մենք իսկապես այդքան աշխատել ենք, որ լավացրել ենք, ուրեմն մարդկանց պետք է համոզել, որ այդ լավ է, որ մարդիկ չվերկանան գանստեղ, եւ դրանով միանգամից կլուծվի նաև որոշում ազատ ընտրության խնդիրը, պետք չի իրանց վրա դնել, որ չէ, կամ դու ընդեղ պետք ունենք, որ դաս 108,000 ավել գումար տաս։ Չաշված ճանապարհացի։ Ասեմ ձեզ, դե ցանկացած դեպքում իրանք այդ ճանապարհացի տալիս էին, որ գալիս էին Երևան, այդ դրա ճանապարհացի։ Դե քնայի, երբ որ իրենք վստահություն ունենան, այդ դե նպատակներից մեկը քնայելը նաև դա է։ Ես թույլ տվեք արձագանքել, պարոն Հայրապետյան, նախշաց շնորհակալություն, որ դուք մեծ տեխնիկական մեծ աջակցություն ցույց տվեցիք, եւ մեր կարգը միջազգային մակարդակով կարելի ասել համապատասխանեցվեց այսօրվա առողջապահության համաշխարհային կազմակերպության առաջարկություններին, դրույթներին։ Ուզում եմ հատուկ նշել, որ այս կարգը շատ ճկուն է։ Պետք չի, որ 9 ամիս հղիկինը գա հալազատի մոտ բնակվի, կեղծ տեղեկանքներ մեզ ներկայացնի, հղիկինը իրավունք ունի հղության առաջի օրվանից դիմի Երևան քաղաքի ցանկացած բուժհաստատություն, կանգնի նախածննդյան հսկողության եւ այնուհետեւ ստանա իր հավաստագիրը։ Ինքը բայց 9 ամիս պետք է Երևան քաղաքի բուժհաստատությունների հսկողության տակ լինի։ Պարտադիր չի ապրելը։ Այսինքն կարող է գնալ ամիսը գա հետազոտվել։ Դա իհարկե որոշակի վճարման համակարգ կա, բայց շատ փոքր վճարում է, որ ցանկացածին կարող է հաղթահարել, եթե ունի ցանկություն, որ անցնի հետազոտություն, հսկողություն Երևանում, Երևանում է ծնդաբերի։ Այդ հնարավորությունը նրան տրված է։ Մյուս կողմից ամբողջ աշխարհը այսօր գնում է, ես ուզում եմ կրկնել, մանկաբարձական բժշկական օգնության դեմեդիկալիզացիա։ Ինչ է սա նշանակում? Ավելի պարզ, սա նշանակում է, որ ցանկացած հղիություն ու ծնդաբերություն, եթե նորմալ է ընթանում, կլինի դա Լոնդոնում, կլինի Մոսկվայում, Երևանում, թե որևէ գյուղում, միջամտության կարիք չունի։ Կինը ունի միայն
հսկողություն, հսկողության կարիք, որը անց է կացնում մանկաբարձուհին եւ նրան աջակցելու կարիք։ Այդ աջակցության մասին մենք պետք է խոսենք։ Բուժ հաստատության, բուժաշխատողների կողմից, հարազատների կողմից, գիտեք, այսօր ամբողջ աշխարհը գնում է պարտնյորական ծննդաբերությունների, այսինքն հարազատը ինքը մասնակցում է ամբողջ ծննդաբերական պրոցեսին, ամուսինը բժշկական գործընթաց չէ, կրկնում եմ, ծննդաբեր նորմալ ծննդաբերության գործընթացը, սա ֆիզիոլոգիական է, կարևոր չի Երևանում է թե մարզում է, միևնույն է, նրան հետազոտման անհրաժեշտություն, միջամտության անհրաժեշտություն չկա, սա իմ կարծիքը չէ, սա ապացուցողական բժշկությունից ստացված տվյալներ են եւ ամբողջ աշխարհը այսօր դրան է անցնում։ Մենք փորձում ենք կնոջ իրավունքի սահմանափակում առաջ բերել, այստեղ ոչ մի սահմանափակում չկա։ Այ հենց այստեղ է, որ մենք պետք է լսենք կանանց ռեսուրսային կենտրոնի ներկայացուցիչներին։ Խնդրեմ, կփորձենք ներկայացնել ինչպես դրական կողմերը, այնպես էլ մտահոգությունները։ Ուրեմն կարևոր է նշել, որ տվյալ հրամանը իր մեջ պարունակում է նպատակներ, դրանք են ծննդոգնության, մաչելության և որակի բարձրացումը, ինչպես նաև մայրական, նորածնային հիվանդացության և մահացության իջեցումը։ Ուրեմն հրամանը ինքնին հանդիսանում է, ուրեմն հղիների ընտրության հնարավորության սահմանափակում, քանի որ նրանք չեն կարող են անվճար պետք պատվերների շրջանակներում ծնդողության ուրեմն բուժօգնություն ստանալ միայն իրենց բնակության վայրում, այսինքն մարզի բնակիչը մարզում, իսկ Երևանի բնակիչը Երևանում։ Սակայն կարևոր է նշել, որ հրամանի մեջ նախատեսված են որոշ երաշխիքներ բացառությունների կարգով, դրանք են անհետաձգելի իրավիճակներում բնակության բայրից դուրս օգնություն տրամադրելը, մորը և պտղին վտանգ սպառնացող դեպքերը, բարդացած ծննդաբերական գործունեության դեպքերը, ինչպես նաև երբ որ նախածննդյան հսկողությունը անցել է բնակության բայրից դուրս դեպքերը, ուրեմն կարգավորման կարգը նախատեսում է ուղեգրման համակարգ, այսինքն ծննդաբերները եւ հղիները կարող են իրենց բնակության վայրից դուրս օգնություն բժշկական համապատասխան օգնություն ստանալ համապատասխան հավաստագրերի, որոնք տրամադրվում են առողջապահության նախարարության մարզպետարանների, ինչպես նաեւ իրենց բնակության վայրի բուժ հաստատությունների կողմից, ինչպես նաեւ նախատեսված է անհետաձգելի իրավիճակներում ընդունելության կարգ, երբ որ հղիները ինքնուրույն դիմում են։ Սակայն այստեղ մտահոգությունը կարող է նրանում, որ անհետաձգելի իրավիճակները հանդիսանում է այս դեպքում բաց հասկացություն, այսինքն տրված չէ հստակ սահմանումը, որոնք են հանդիսանում այս անհետաձգելի իրավիճակները, չկան հստակ չափորոշիչներ, այսինքն բժիշկը ինքն է որոշում, որն է հանդիսանում անհետաձգելի իրավիճակ, ինչը անսահմանափակ հայեցողություն է նախատեսում և կարող է հանգեցնել կամայականության համապատասխան բուժհաստատությունների կողմից։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության վերարտադրողական առողջության և իրավունքների մասին օրենքի 4-րդ հոդվածը նախատեսում է, որ յուրաքանչյուր ոք ունի իրավունք օգտվել բարձրորակ ուշ-կանխարգելիչ ծառայություններից և պաշտպանված լինել առողջության համար վտանգ ներկայացնող մեթոդների կիրառումից, ինչպես նաև օգտվել վերարտադրողական նոր տեխնոլոգիաներից։
6-րդ հոդվածը նախատեսում է, որ կինն ունի անվտանգ մայրության իրավունք, այսինքն հղիության ընթացքում առողջության պահպանման, ծննդաբերության և հետծննդյան ժամանակահատվածում պտղի առողջությանը և նորացնին նվազագույն ռիսկ պատճառող մեթոդների կիրառմամբ օգնության ստանալու իրավունք. Կինն իրավունք ունի նաև հղիության ընթացքում ստանալ ուրեմն անվճար բժշկական օգնություն ծննդաբերության համար. Կոնվենցիան էլ է նախատեսում, ուրեմն երաշխավորում է անվճար ծառայություններ ստանալու հնարավորությունը. Ես արդեն մտնում եմ դրան, ուրեմն կարևոր է որոշել տվյալ իրավական ակտի համապատասխանությունը վերոնշյալ օրենքներին և կոնվենցիային, ուրեմն տվյալ հարցին պատասխանելու համար անհրաժեշտ է պատասխանել նաև տվյալ հարցերին, արդյոք մարզերում մատուցվող ծառայությունները, մասնագետների պատրաստվածության աստիճանը, մասնագիտական հմտությունները համապատասխանում են մայրաքաղաքում մատուցվող ծառայություններին և մասնագետների պատրաստվածության մակարդակին, ինչպես նաև ենթադրենք, որ հղիության ընթացքը նորմալ է ընթանում, սակայն որոշակի բարդություններ են առաջանում հենց ծննդաբերության ընթացքում, որքանով կարող են մարզային ուրեմն ծննդական բժշկական հաստատություններ պատշաճ որակի և մակարդակի արդյունավետ բժշկական օգնություն դրամադրել և կանխել մորը և պտղին սպառնացող վտանգը նույն արդյունավետությամբ, ինչ որ Երևանի բուժ հաստատություններ։ Եվ եթե տվյալ հարցերի պատասխանը բացասական է, այսինքն չեն համապատասխանում մակարդակները, բնականաբար սա կարող է հանգեցնել որոշակի խախտումների, կանանց իրավունքների, որը ես նշեցի օրենքները մեջ բերելով, և կարող է հանգեցնել որոշակի վտանգների, հնարավոր վտանգների, այսինքն պատասխանից է կախված, ուրեմն հնարավոր է ծննելիության մակարդակի իջեցում, այսինքն կինը հնարավոր է որպիսի ապահովի իր և պտղի առողջությունը, ապահովության համար նախընտրի վճարել մեկ անգամ և Երևանում ծննդաբերել, քան ունենալ երեք երեխա և վտանգի հետ թարկել, օրինակ մարզում չվստահելով իր տեղեկատվության հիման վրա, ուրեմն կոռուպցիոն ռիսկերը հնարավոր են հիմնված այդ բաց արտահայտությունների հետ, այսինքն մեկնաբանության լայն հնարավորություն կա, ինչպես նաև մտահոգություններից են մոր և մանկան մահացության դեպքերը, ինչպես գիտեք, վերջերս գրանցվել են որոշակի դեպքեր, և դրան կանխելու համար անհրաժեշտ է պատասխանել։ Դուք ձեր ելույթում արդեն նշեցիք, մեզ մոտ էլ են գրանցվել որոշակի բողոքներ, այդ բայց ձորի դեպքի հետ կապված և այլն։ Լսենք ձեզ անվտանգ պտղի և այլի չի խախտվում, են պարզ պատճառով, որ կրկնում եմ, դուք ուղղակի չեք ուզում լսել այն, ինչ չեք ուզում լսել, մենք տարբերակել ենք այն բոլոր հղինները, որոնք նույն բուժօգնությունը պետք է ստանան, մարզում թե Երևանի երրորդ մակարդակի հիմնարկում, նրա համար տարբերություն չկա, դրա համար անվտանգությունը և բուժօգնության մակարդակի փոփոխություն այստեղ չկա, մարզում կլինի թե Երևանում, որտեղ նա կարիք չունի լրացուցիչ հետազոտության և միջամտության, ավելին ասեմ, այսօր ամբողջ աշխարհը գնում է նրան, որ ավելորդ հետազոտությունները և միջամտությունները վտանգում են ծննդաբերի և պտղի երբեմն կյանքին ու առողջությանը, սա ապացուցված է, սա նույնպես ապացուցան ոլորտից է։ Ֆինանսավորումը, մեր երկրում կատարվում է ֆինանսավորումը առողջապահության ըստ բնակության վայրի տարածքային տերիտորիալ սկզբունքով, չէ՞, բյուջե կա, ամեն հիմնարկ իր բյուջեն ունի, և այստեղ կնոջ կրկնում եմ բուժօգնության որակը տուժել չի կարող, որտև ինքը ստանում են նույն բուժօգնություն, ինչ որ Երևանում, ինչ վերաբերվում է մասնագետներին։ Ես ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր աշխատում են 800-ից 850 մանկաբարձ գինեկոլոգներ, 200 նեոնատոլոգներ,
եւ դրանք բոլորը ստացել են միատեսակ կրթություն Երևանի պետական բժշկական համալսարանում կամ Ռուսաստանի ֆեդերացիայում։ Մարզերում աշխատողներից շատ-շատերը ունեն հրաշալի կրթություն եւ տիրապետում են միջամտության բոլոր հնարավոր նյուանսներին եւ միջամտության ծավալներին, սկսած կեսարյան հատումից։ Մենք չունենք այսօր մարզային այնպիսի բուժ հաստատություն, որտեղ վիրահատող մանկաբարձ գինեկոլոգ չունենա։ Եթե այդպես է իրավիճակը, այդ դեպքում ինչու ենք նախատեսում, որ բարդացումների դեպքում բերել Երևան, այդ թող մնան մարզում։ Ահա, բարդացումը սա արդեն բոլորովին այլ խնդիր է։ Բարդ ծննդաբերությունը էքստրագենիտալ հիվանդություն ունեցող հղին պահանջում է հատուկ նեղ մասնագիտական հետազոտում, ծննդալուծում, ինչու՞ չէ նաև ոչ միայն մանկաբարձ գինեկոլոգի կողմից։ Դե ասում են ձեզ, եթե կինը ունի, ասենք, ունի բարձր ճնշում, դա կոչվում է պրեկլամսիա, ենթադրենք, բարձր ճնշման պարագայում նա անպայման ուղեգրվում է Երևան, որտեղ եթե կա բարձր ճնշում, պետք է կատարվի պտղի դոպլեր, պետք է կատարվի կոագուլոգրամ։ Այս տեխնիկան չկա մարզում։ Մարզում գուցե եւ կա, բայց այն մակարդակում դոպլեր կարող է եւ չկա։ Դոպլեր պետք է չի, որ մարզում կամ գյուղի առողջության կենտրոնում լինի, կամ կատե լինի, հա՞։ Դա պետք չի, որովհետեւ նրանք ցածր ռիսկ են ընդունում։ Ես չեմ ավարտել անհետաձգելի, դուք ասում եք, դուք իրավաբանական տեսակետից այնտեղ մի քիչ որ ուշադիր կարդա, կտեսնեք ինչ բան է հավելված երկուսում անհետաձգելի։ Ծննդաբերական գործունեությունը արդեն համարվում է անհետաձգելի վիճակ, պետք չի, որ նա արյունահոսություն ունենա կամ այլ բարդացում, այլ բարդացումները, այլ ախտաբանությունները, դրանք ռիսկի, բարձր ռիսկի տակ են գնում անհետաձգելին, եւ բոլոր մանկաբարձ գինեկոլոգները, իրավաբանները կարող են չիմանալ, ներելի է, մանկաբարձ գինեկոլոգները գիտեն, եթե կա ծննդաբերական գործունեություն, այսքան կինը ունի ցավեր եւ ունի արդեն որոշակի փոփոխություններ, հա, ծննդաբերական, նա պետք է ընդունվի, սա անհետաձգելի է իսկապես։ Կնայք, ես ուղղակի 2 րոպեից պետք է դուրս գամ, ինչպես փոստացել եմ։ Ուրեմն դեզ էլ կան ուղված հարցեր, եթե հնարավոր շատ արագ լսենք։ Եթե կան։ Կնայք, ես ուղղակի դեպքի մասին կուզենայի, որ հենց նույն մարզի աղջիկը եկել է Երևան, ժողովուրդ ստանալու համար, բայց շատ դժգոհ գնաց, ես հիշում եմ իրեն, որ ասեց, ես էլ երբեք երեխա չեմ ունենա, ու դրա համար, որովհետև իրան 3 օր առանց որևիցե բժշկական աջակցության ուղղակի թողել էին այնտեղ, որտեղ որ պատահի, այսպես ասած, եւ ինքը ուներ բժշկական միջամտության կարիք, բայց ասում էին, դե ինչ ասեմ, բժշկականը բացված չունի, թող այնպես էլ մնա։ Հենց այսպես։ Երևանը շատ ներողություն ունի նավակյան։ Դեպքը կոնկրետ է։ Ես ձեզ ասեմ, եթե դերը ոչ թե մասնագետի կարիքն է ծնվում, մասնագետը որակյալ պետք է լինի, թե մարզում կլինի, թե Երևանում կլինի, դա արդեն կապ չունի։ Այստեղ մենք պետք է վստահությունը այդ մասնագիտական։ Շատ ներողություն, եթե պարոն Պողոսյանին ունեք հարցեր, խնդրում եմ տալ, քանի որ նա շտապում է, պետք է ընտրեմ։ Վերջեր շատ խոսում դեմոգրաֆիկ խնդիրների մասին, արտագաղթի խնդիրների հետ կապված։ Իսկ հարցը երկուսից է, նա ուղղել ինչ է կարծում այս որոշման արդյունքում, արդյոք խթանվի, թե կարող է հակառակը ավելի բարձրանալ անգում ընտրելության ձեր կարծիքում։ Գիտեք, ժողովրդագրական խնդիրների լուծման մեջ ծնելիության առողջապահության բաժինը շատ փոքր է, ինքը պետք է ապահովի նորմալ հղիություն, նորմալ ծննդաբերություն, հա, որպեսզի կորուստ չունենանք, իսկ ծննդաբերությունների թիվը պետք է լինի սոցիալական աջակցություն, պետք է այլ խնդիրներ լինեն։ Ես կարծում եմ, Տիկին Ավագյան, որ 50-50% է բաժինները, չի կարող այդպես։ Ոչ, մենք դրանք սոցիալական խնդիրներ են, կինը պետք է պլանավորի, կինը պետք է ուզենա ունենալ երեխա, անվտանգությունը մենք ապահովում ենք, նենց չի, որ անվտանգության պատճառով կինը չի եղի անում, այդպես չի։ Մարզային բուժ հաստատությունների որակը շատերը, քանի որ առանց որոշման ցանկություններին ունդաբերել Երևանում, ես ուզում եմ հարցը պարոն Գողոսյանին ամեն դեպքում ուղղել։ Այո, շնորհակալություն, առաջինը փորձեմ ամփոփելով նաև ձեր հարցին պատասխանեմ։ Դուք ասացիք ոնց որ թե մենք չենք լսում, բայց ոնց որ թե երկու կողմն էլ իրար չի ցանկանում լսել։ Այն որ մենք լսում ենք, ձեզ ասում ենք, այդ ձեր կողմից չի գալիս լսելը։ Ոնց որ թե ձեր նկարագրով ամեն ինչ շատ լավ է, բժիշկը լավն է, հիվանդանոցը լավն է, ամեն ինչ լավն է, բայց չգիտես դիտ մարդը ելակենու գալիս է Երևան։
ի՞նչն է իրան դրտը, ինչի եք զորով ցանկանում։ Ասածս է դա, եթե դուք ինքներդ հավատում եք ձեր ասացին, որ ամեն ինչ լավն է, ապա մի հատ եկեք հասկանանք այդ ինչ է այդ մարդուն դրտեց վերես թե, միգուցե դա ուսումնասիրեք, դրա տեղակ որ այս կանոնակարգը գրեք եւ միգուցե UNFPA-ին խնդրեիք մի հատ բան աներ, հետազոտություն աներ կարծիքները հասկանալու, թե այդ ինչն էր իրենց դրդում ստեղ եւ ըստ դրան կանոնակարգը գրեիք։ Համաձայն է, որ կարող է փորձել եք լավ բան անեք, որտեղ ոնց որ թե բոլոր կառավարությունները փորձում են լավ բան անեն, բայց հին ռուսական վարչապետի ասած Խաչելիկա գուչը փողոցոցկացիկ դա, թե վերջում ինչա ստացվելու չեմ իմանում, բայց նաև այստեղից ձեր հարցին պատասխանեմ, իսկ ով ասե, որ հենց մայիսի 10-ից մայիսի 1-ից միջև այսօր այդ 10%-ի անկումը հենց այն նույն ձեր ասած ժողովրդագրական ցուցանիշների անկման պատճառով չի, որ մարդիկ մարզից չեն գալիս այստեղ։ Արտագաղթել են, ավելի շատ նախընտրել են, որ եթե ուշքնդիրա պետքա ինքը գնա Հայաստանից, ապա բնականաբար չի գալու Երևանում ծնունդ ունենա։ Բնականաբար ցանկացած պարագայում ես մի բան գիտեմ, ոչ մի երիտասարդ ընտանիք չի թողելու, որ իր համար առաջի հենց հատկապես երեխային, երկրորդ երեխային, եւ էլ չեմ ասում ավել երեխաներին, ուղակի հենց նա դինա։ Ես ինքս երկու անգամ մասնակցել եմ իմ բալիկների ծնվածը, 5-ից 2-ին մասնակցել եմ, մնացած ինչ որ առողջությունները չի եղել։ Ես լավ գիտեմ ինչ անշանակում միասին կողքը լինել, կանգնել, անել։ Ցավոք սրտի, մի անգամ եղել Ամերիկա, մի անգամ եղել այստեղ Երևանում, այլ բարերարականում չգիտեմ դա գնումա թե չէ։ Այդտեղ միգուցե որ դուք եք ասում, հա, պետք է զբաղվել միգուցե մարզերի մարզի կրթությամբ զբաղվել, որ մարդիկ չամաչեն գնան, դրա համար էլ տունը կմնան ունդեղ կունենան, ոչ թե կտեղափոխվեն այստեղ։ Այս ձևով փորձեք խնդիրը լուծեք, բերեք հավասարության հասնեք բյուջետային հարցերի շրջանակներում։ Իսկ այս տեսակի որոշումը ես իրականում կասկածում եմ, որ որևէ մի իմաստով նպաստելու է, որովհետև մարդիկ իսկապես, եթե դա այն խնդիրը չի, որտեղ ասեն, լավ, քանի որ 108,000-ի խնդիրը չեմ տեղափոխվելու կամ պարտքան ինքը վերցնեմ, որովհետև դա իրանց ապագայի համար է, նույն սոցիալական խնդրի շրջանակում երեխա ունենալը եւ այստեղ բարձր որակյալ ծառայություն ստանալը, եւ վստահ եմ, որ բարձր որակյալ ծառայություն ստանալը հղիության գործում եւ ծննդաբերության գործում երբեւե նրանից չի, թե միայն այն կոմպոնենտը չի, թե բժիշկը շատ լավն է եւ Մոսկվայում ասովորել։ Դա եւ հիվանդանոցի պատերի գույներն են, դա եւ այն անկողիննա, որը կինը գալիս տեսնում է ու նայում ասում է, չէ, այս սենյակում չեմ ուզում, այս սենյակում եմ ուզում։ Դա այն պատուհաներն ու նկարներն են, որ կպցրած են, դա այն մոտեցումն է, որով ցանկացած մանկաբարձուհի բժիշկ ժպտալով են ընդունում, նորմալ են ընդունում, թե իրանց ընտանեկան պրոբլեմից դրթված կարող ասենք սառը ձևով նայն աղամ ասեն, ինչ չի հետաքրում, դու ով ես, ինչ ես։ Այս ամենի վրա փորձեք անել։ Ես վստահացնում եմ, եթե դա լինի, ոչ մի կարգ պետք չի լինելու։ Ամերիկն էլ գնալու է իր տանը ունենա, որովհետեղ տանը հարմար է, պետք չի ոչ իրան խախտել, պետք չէ այդ մարդուն բզկզտել, տանել ասել ամիսը մեկ անալիզներ արա, ավելի քիչ կանի եւ հենց ինքնաս տանը կունենա, միգուցե կվերադառնանք այն, որ ոնց մեր տատերն են ունեցել, այս տանն են ունեցել, ոչ իվանդանոց են ունեցել։ Ասած դա տենց է ունենում։ Դա որ ձեր նշված դեպքերը նաեւ Երևանում կան։ Բնականաբար գիտեմ, դրա համար եմ ասում, ես օրինակ վերջինի համար 3 հիվանդանոց ինձ տարան, որ ասեն, չէ, ստեղ է սա մասին պատմություն եք լսել, ստեղ չի գիտեմ ինֆեկցիաներ ա լինում, գնացինք այստեղ, եւ միայն այնտեղ, որ բժիշկը ժպտալով էր ընդունում, նորմալ ընդունեցին ինչ-որ բանը պատճառ, ասեց այստեղ լինելու։ Հիմա այս իմաստով, այն էլ մեր տնից ամենահեռուն էր, Ավանից Էրեբունի էինք ամեն անգամ գնում, բայց 5 կիլոմետր շուտ, բայց ցանկությունը այդ աղել, այդ ենք արել։ Ես ուզում եմ, որ մարդկանց թողենք իրանք ընտրեն, որտեղ այդ իրանք սեփական ընտրությունը ավելի կարևոր բան է լսելու համար։ Եվ եկեք մեր պետության իմաստով, ոնց պետական ինստիտուտներ նպաստենք նրանք, որ մարդիկ կարողանան իրենց սեփական ընտրությունը իրացնեն, դա է իրանց իրավունքը նաև նույնպես։ Իսկ մնացած իմաստով հասկանում եմ, որ դուք դրթված եք եղել, բյուջեն փողը գնում աստիպված, պետք է պահել այդ ինստիտուտը, այդ բոլոր խնդիրները ես նորից շատ լավ հասկանում եմ։ Իրան Պողոսյանի մի հարց, եթե պիտի ամփոփի, եթե դուք այլ հարցեր չունեք, ես ուղղակի կուզեի լսել։ Չեք կարծում, որ բացի այն, որ կնոջ իրավունքն է, ընտրելու իրավունքն է խախտվում այստեղ, նաև կարող է իսկապես այնիշ նշեց կանանց ռեսուրսային կենտրոնը, որ կոռուպցիան ինչ որ առումով կարող է զարգանալ։ Ասեմ ինչպես, եթե պետք է հատուկ փաստաթղթեր ներկայացվեն, որ ինքնին ամիս բնակվել է Երևանում, այդ վարչարարությունը ապահովելու համար հնարավոր է կարշարք տա, բնակվել մարզում եւ գալ վերջում ծննդաբերել Երևան։ Բնականաբար այդ երբ որ մի բանը շատ ազատ է թողում սուբյեկտիվ իմաստով,
այդպես կարող է լինել, չմոռանալ, որ դա կարող է լինել ոչ միայն կոռուպցիա փողի իմաստով, դա կարող է քուրի եղբայր բարեկամի շրջանակում լինել, որ բժիշկը ուղղակի լավ բան կգրի, ուղղակի իր ծանոթ շրջանակներում, չզարմանաք այն բանից, որ շրջանակ նորից ասեցի մարդիկ մեկ-մեկ գնում են, քանի որ այն բժիշկը ծանոթ է։ Մենք ընտրում ենք մեր հիվանդությունների բան, դա մեր հայկական ինչ-որ բնույթի բան է, մեկ-մեկ ինչ է լինի, սիրտս ցավում է, բայց զանգում եմ քիրուրգ ծանոթ բժիշկին, բան եմ հարցնում, որտեղ իրան վստահում եմ, այստեղ Գարիկի ասած վստահություն բառը երևի ամենակարևոր էլեմենտն է, որտեղ նաև մարդիկ բուժվում են շատ ժամանակ վստահելով, այդ մարդու ասածով, հա, ասենք այդ մարդը ասի դեղը խմի, կհավատա կխմի, ուրիշը գա ասի կյանքում չի խմի, ասել ու ինձ ոչ իմը չի օգնել, այ այդ իմաստով այդ վստահության շրջանակը նաև պետք է մտածել եւ ինչպես ենք բարձրացնելու, իսկ բնականաբար դա հայկական իրականությունն է, ցանկացած մի բան որ կարամ ես ինքս որոշեմ, արդեն կմտածեմ նաև ոնց դա անեմ։ Ինչ շնորհակալություն, ես դες հասկանում եմ, բայց հավատացեք, բայց հավատացեք, որ այդ որոշումը, ված մեկ էլի քննարկել ենք ախր ազգային ժողովում, ես ընդել եմ իմանում, եւ իմ հիմնական նպատակը կանանց առողջության պահպանումն է, նորմալ նորածինների ծնունդն է, ուրեմն որակի հետևից գնացեք, կարևոր չի տեղանացումը, արածքը կարևոր չի, դուք ուզում եք առողջություն, առողջությունը որակն է։ Ձեր շնորհակալություն, մենք աշխատել ենք իրար։ Դուք, ես առաջարկում եմ մարզերի ծննդավերական բաժանմունքի գնալ։ Ես 15 ծննդավերության մարզային կենտրոներում վերջերս եղել եմ։ Ես էլ ձեր այդ մարզին դուրս գամ սկսեմ քառանելը, որ մի գնացեք։ Պայմանավորվածությունը կայունացի։ Խոսում եմ հետո։ Գիտեք ինչ։ Որովհետև եկա մարզին եկա։ Հա, համեցեք, ես արդեն եղել եմ, բայց խնդրեմ, գնանք։ Համեցեք, խնդրեմ։ Ես ձեզ եմ առաջարկում, հարգելի ժուրնալիստներ, հարգելի ընկերներ, երբ մի հարց բարձրացնում եք, իսկապես նայեք արմատներին, ես ձեզ առաջարկում եմ, մենք ունենք այսօր մարզերում 20 վերանորոգված, հագեցած բժշկական հաստատություններ, այցելեք այդ հաստատությունները, տեսեք այդ հաստատությունները Երևանի Նարեկացի կամ Քանաքեր Զեյթուն բժշկական կենտրոնից տարբերվում են։ Առաջարկում եմ Նարեկյան, տարեք լրագրողներին։ Համեցեք, մենք միջև այս ծրագիրը մենք եղել ենք մարզերում, այո, քանի որ խոսքը գնաց տանը լրագրողներին տանելու հետ, մենք պակաս հենց պլանավորում ենք ունենալ մի քանի ուրեմն այցելություններ կազմակերպել լրագրողների համար տարբեր հերրական մարզեր, որտեղ որ կքննարկեն ոչ միայն իհարկե հիվանդանոցը, այսինքն կդիտարկվեն հիվանդանոցի իրավիճակները, բայց ընդհանրապես ժողովրդագրության հետ կապված, սոցիալական իրավիճակի հետ կապված հարցեր։ Սա մեկ։ Երկրորդ, ուզում եմ վերադառնամ ժողովրդագրության հետ կապի հարցին, առողջապահությունը ժողովրդագրության առումով ընդհանրապես գործիք է, պետք չի առողջապահության վրա դնել մեծ բեռ, 50% չի, որովհետև ծնելիությունը ժողովրդագրական համակարգի մեջ կա, ինչով որ կազմա ժողովրդագրական տվյալները, ընդամենը մի մասը ծնելիությունը, չմոռանանք, որ այնտեղ կա ծերացում, կա միգրացիա, կա տարբեր այլ խնդիրներ, որը ժողովրդագրությունը ժողովրդագրության իրավիճակի համար պատասխանատու են, եւ ընդամենը մի մասը դա կարող է լինի առողջապահության խնդիրը։ Ես կարծում եմ, որ մենք եթե խոսում ենք առողջապահության կապ եւ ժողովրդագրություն կապի մասին, մենք ոչ թե պետքա դիտարկենք սա, որովհետեւ չեմ կարծում ճիշտ ասած, որ այդ մարս Երևան այս տարաբաժանումը, որը ես սկզբից ասեցի, մարդու իրավունքները եւ ընդհանրապես ազատ ընտրություն ունենալու տեսակետից իմ համար էլ ընդունելի չի, բայց որոշակի օբյեկտիվ պատճառներից երևի ելնելով, եթե մենք կարողանանք դա ճիշտ իրականացնել եւ ճիշտ գործընթացը տանենք, միգուցե եւ վնաս չտա։ Բայց կապը, եթե մենք ուզում ենք տեսանք առողջապահության եւ ժողովրդագրության հետ, եկեք մենք ուշադրություն դարձնենք այդ ժամանակ ոչ թե նրա վրա, որ պետությունը ուզում է, ասենք, օրենսդրություն ընդունել եւ բուժի անպտղությունը, հա, մեծ գումարներ ծախսի անպտղության վրա, որը որ իհարկե խնդիր է, որովհետեւ 16%, 17% երկրորդային անպտղություն ունենք, բայց միաժամանակ չի ուզում գումարներ տրամադրի առողջ մայրություն, առողջ կին ունենալու համար հակաբեղմնավիճներ տրամադրելու եւ այլն եւ այլն, որովհետեւ երկրորդային չբերության միակ անպտղության միակ պատճառը դա կամ անվտանգ աբորտն է, կամ սեռավարակների տարածվածությունը։
Եկեք այս տեսակետից նայենք այդ դեպքում, քաղաքականության տեսակետից, որը որ կարող անմիջական եւ ավելի լուրջ ազդեցություն ունենա, քանի թե այս քաղաքականությունը, որը որ կամ այս որոշումը, որը որ ընդունվել է առողջապահության համակարգում եւ ծննդելության հետ կապված։ Շատ լավ, լսենք նաեւ լրագրողների հարցերը։ Միաժամանակ նաեւ ներկայացեք խնդրում եմ։ Իրականում եթե առաջի ծննդաբերությունը լավ չանցնի, ավելի ճիշտ հղին գող չմնա այդ հիվանդանոցից կամ մասնակետից կամ վախ առաջանա իրանոց, չէ՞, հղության ընթացքի նկատմամբ դժվար թե երկրորդ կամ երրորդ հղությունը այդքան սպասելի լինի իր համար, ես ցանկալի լինի, որովհետև ընդհանրապես, չգիտեմ, ապահովենք այն ամենը, ինչ որ պետք է, որպեսզի հղին իրեն լավ զգա այդքան բան։ Հիմա մարզում կլինի թե Երևանում, այդ կապ չունի։ Մասնագետներ ապահովենք այնքան, որպեսզի վստահություն ստանանք։ Ես կրկին միանում եմ պարոն Հայրապետյանի այն ասացին, որ վստահության խնդիրը ազնվարությունը մշակեք։ Միասին ենք մշակում։ Վստահության խնդիրը իսկապես կանայց, եթե հարցնեք, ինչու են Երևան գալու, մենք արել ենք այդպիսի հարցախույս կանանց շրջանը, որոնք մարզերից են, ինչու եք եկել Երևան, նորմալ ծննդաբերող տնօրինը չեմ վստահում, ասում եմ, իսկ այնտեղ եղել եք, ծննդաբերել եք, սա ձեր առաջին ուղղությունն, առաջին ծննդաբերությունը, ինչը չեք վստահում, ուղղակի այդպիսի, ոնց ասեմ ձեզ, ինչ որ մի կարծիք է շրջան առվում այնտեղ, որ ավելի լավ է գնա Երևան։ Ուղղակի լուրերը շուտ են տարածվում։ Շատ։ Մի անգամից ես հիմա ուզում եմ նաև պետք է խնդրեմ պարոն Հայրապետյանին, որ մենք ակտիվացնենք մայրության դպրոցների աշխատանքը մեր հանրապետությունում, այդ դա ձևական է եւ Երևանում եւ մարզերում, մենք ունենք ձևավորված մայրության դպրոցներ, այդ գործառույթը տրված է մանկաբարձ գինեկոլոգներին, մանկաբարձուհիներին, բայց անկեղծ լինենք, ավելի շատ թղթի վրա է, քան իրականում գործում է, եթե մենք այդ մայրության դպրոցները իսկապես դարձնենք մայրության ծնողների դպրոց եւ կարող ենք հետագա նրանց ապրելակերպներ փոխել, կենսակերպներ փոխել, դարձնել ավելի առողջ, եւ եթե կինը տեսնի, որ նորմալ հղիությունը եւ ծննդաբերությունը աշխարհի տվյալներով պետք չի միջամտվի, նա չի ուզենա Երևան գա, նա կմնա եւ կծննդաբերի իր Երևանից, ցանկանա մարզ գնալ, Երևանից եթե գնա մարզ, պետք է վճարի մարզային կտրվածքով, Երևանի կտրվածքով է արվում, որովհետեւ ես կարծում եմ, որ նաեւ Երևանում մենք ունենք այդ խնդիրը, իհարկե ունենք եւ շատ լուրջ ունենք այդ խնդիրը, եւ այնից նստեց մեր գործընկերուհին, որ միգուցե առաջին ծննդից հետո մայրայլևս ունենա մտահոգություն վաղ երկրորդի դեպքում, դա շատ ռեալ է, շատ ռեալ, քան որ դուք միգուցե պատկերացրեք, չէ՞, գիտեք ինչ, քաղաք ու մարս որոշման հետ առանձնապես դա ընդհանրապես, այո, ես ասեցի, մենք պետք է օպտիմիզացիայի մասին մտածենք, Պեկին Ավաչյանը նշեց, Ճապոնիայի պես երկրում, որտեղ որ մայրական համահատություն համարյա 0 է, 85% ծնունդները ընդունվում են մանկաբարձուհու կողմից, մանկաբարձուհու կողմից, իսկ Հայաստանում մենք այդ ինստիտուտը չունենք մեծ հաշվով, մենք մոտ մանկաբարձուհի սանիտարկայի դեր ասան հոլա մաքրում ու չգիտեմ ինչ է անում ավելի շատ, մենք դերը չենք կարևորում, ձեզ հետ համաձայն եմ, որտեղ նորմալ ծննդաբերությունը հենց մանկաբարձուհու գործառույթն է, ամբողջ աշխարհում դա այդպես է, մենք ուղղակի մի քիչ շքեղություն ենք ցույց տալի, մեզ մանկաբարձ գինեկոլոգին էլ ենք տալի այդ գործառույթը, որովհետև մենք օպտիմիզացիայի խնդիր ունենք, այս երկրին 800 մանկաբարձ գինեկոլոգ պետք չի մեր մեջ ասած, այդ փոխարոմով տեսնում եք, այնտեղ էլ կստացվի, որ մարզում մանկաբարձ գինեկոլոգը չի հերթապահում, ուրեմն կգա Երևան, մենք ուզում ենք հավասար պայմաններ ստեղծել, որովհետև այսօր ստեղծվել է այն պայմանը, որովհետև մեր ուսումնական համակարգը արտադրել է այդքան մանկաբարձ գինեկոլոգներ, պետք է օպտիմիզացիան է, պետք է հասկանալ ինչքան է պետք գինեկոլոգ ունենալ, մենք այնտեղ նաև հետո գնահատում արեցինք համաշխարհային առողջապահության կազմակերպության վերջին մեթոդոլոգիայով մայրության եւ ծնելիության որակի գնահատում արեցինք եւ ամենաառաջիկետից մեկը ասում որ մեր մոտ բժիշկներն են զբաղվում, իսկ բժիշկի ժամանակը չափից դուրս թանկ է, որպեսզի բժիշկը զբաղվի այն ամեն ինչով, ինչ զբաղվում է, 80% բժիշկի գործ
զառույթը ինչ որ անում աբժիշկ էստեղ պետք է անի։ Անի մանկաբարձուհի։ Լավ, մանկաբարձուհի ներողություն։ Բա այդ դեպքում եւ միգուցե գներն էլ կպատասխան, չգիտեմ, որակն է կան, բայց մեր մոտ մանկաբարձուհի ինստիտուտ որպես այդպեսին չկա։ Հարց եւս լսեցի դասը։ Բայց դրական դիտարկումս կանեմ են դրանք, որ սա մեր պատասխանատվություն է դեռ մարզային մասնագետների վրա, ինչ նրանք կստիպի իրենց վրա աշխատել, իրենց վերաբերմունքը փոխել և իրենց մասնագիտական մակարդակը բարձրացնել։ Տեսեք, պարոն Թևանյանը ընդամենը Պողոսյանը կներեք։ Մի ասեք, իրան ինքը շատ կներեք։ Կներեք, կներեք, պարոն Պողոսյանը ընդամենը մի դիտարկում արեց, երեք ծննդոգնության հիմնարկ են փոխել, միայն մի էմոցիոնալ բանի պատճառով, որ բուժ աշխատողները պատշաճ ուշադրություն, հա, եւ սիրալիր վերաբերություն չեն։ Շատ մեծ բան է, ես ինչ եմ ուզում ասեք, դա բուժօգնության մակարդակ չէ, դա սպասարկում է եւ ցանկացած բուժ աշխատող, դա լինի մանկաբարձուհի, լինի բժիշկ, լինի տնօրեն, պետք է ունենան իսկապես պատշաճ, սիրալիր, վայրացական վերաբերմունք ծննդաբերող կնոջ նկատմամբ։ Այսինքն պետք է վերաբերվեն ոնց որ իրենց հարազատ աղջկան, հարսին եւ բարեկամին կվերաբերվեն։ Դա իդեալիստական է, սա։ Դե մենք պետք է դրան ձգտենք եւ ասեմ ձեզ, այն բուժ հաստատությունները Երևան քաղաքում, որոնք ունեն, որթեգրել են նման ռազմավարություն, սպասարկում առաջի պլանի վրա մղել, նրանք այսօր ամենաշատ ծննդաբերություններ ունեն։ Ոչ միայն Երևան քաղաքում, Աչաջուր գյուղի պատմությունը։ Աչաջուր գյուղը։ Խնդրեմ, Աչաջուրում։ Տեսեք, Իջևանի մարզային բուժ հաստատությունը վերանորոգվել է, ունի հրաշալի պայմաններ եւ բոլոր սարքավորումները, որոնք ունեն Երևանում։ Տելեկապ ունի բոլոր հիմնարկների հետ, բայց հղիկինը նախընտրում է գնալ Աչաջուր, ընդամենը մեկ մանկավարժ գինեկոլոգ է, բայց չի գալիս Իջևան, որտեղ շատ ավելի լավ են պայմանները եւ ավելի շատ կադրային դրույթ։ Վերաբերմունքը։ Այո։ Այո, ես պարզապես վստահությունը, վերաբերմունքը։ Եթե կարելի է մի օրինակ էլ ես գրեմ, հենց մեր գործընկերուհին նշեց եւ գնաց արտաստը, այն որ վստահությունը եւ վերաբերմունքը, սիրալիր վերաբերմունքը, այն էլ հղի կնոջը չափազանց կարեւոր է, դա անհետքելի է, ես ասում եմ, որովհետեւ ես ինքս ունեմ օրինակ, որ Երևանում ծննդաբերած կինը, առաջնեկին ծննդաբերած կինը միայն այն վերաբերմունքից, որ արժանացել է Երևանյան բուժ հաստատություններից մեկում, եթե ցանկանում եք անգամ կարող եմ նշել, շատ լավ կլինի։ Խոսքը հանրապետական հիվանդանոցի մասին է, ծննդոգնությունը այնքան անվայրուջ, այնքան անպատշաճ էր եղել, որ հիմա իսկապես ինքը շատ լուրջ մտահոգություն ունի երկրորդը ունենալու հետ կապված։ Իսկապես թող ունենա մենք կարողանանք ամենը։ Ես կարծում եմ, որ եթե մենք այս ամբողջ խնդիրը ի վերջո վեկտորը ուղղվում է դեպի ժողովրդագրական պատկերի վերջո, ապա մենք պետք է մտածենք ոչ միայն մարզային, այլև Երևանյան եւ ամբողջ հանրապետության մակարդակով բուժ հիմնարկների որակի մասին։ Այդ ձեր նշած հանրապետական ծննդատունը այսօր ունի ամենաբարձր բուժօգնություն տրամադրելու հնարավորություն եւ տրամադրում է։ Բայց տեսեք, սպասարկումը կաղացել է։ Օնվորում սարսափելի տիկին ավարտել։ Կաղացել է սպասարկումը եւ կինը արդեն մտավախություն ունի ոչ միայն ընդեղ դիմել, այլ ընդհանրապես հղիանալ թե ոչ։ Ես ավելին ասեմ, բանը հասել էր արդեն անվտանգությանը, որովհետեւ կինը չէր կարողանում ինքնուրույն ուժերով ծննդաբերել եւ 24 ժամ անց նոր միայն, երբ որ իմացել էին, թե ովքեր են այդ կնոջ բարեկամները, նոր որոշել էին կեսարյան հատումը։ Ուրեմն տեսեք, ես ուզում եմ ձեզ հետ այստեղ չհամաձայնվել եւ այ չեք կարող չհամաձայնել։ Չէ, ասեմ ձեզ, աստղիկի ասացի հետ, ասում եմ 3 օր կինը թողնվեց առանց ուշադրության։ Եթե ծննդաբերական գործունեությունը սկսվում է, ոնց որ պատկերացրեք մեքենան, որ սարի լանջից, որը թեկություն ունի, իջնում է ներքև, ոչ ոք չի կարող կանգնացնել այդ ընթացքը, բայց եթե այդ մեքենան կանգնած է, հա, վերևում, շատ վերևում, նրա արժի արդյոք դնել գործողության մեջ, թե չէ, թե սպասել, որ ինքը ինքնուրույն հարցը հասունանա, սկսի շարժ։ Իսկ մի բան ձեզ ասեմ, միգուցե ձեր հարցի պատասխանը տրվի, նույն այդ բուժ հաստատության
ղեկավար անձնակազմը ասաց, որ եթե դուք նախապես ասեիք, թե ովքեր եք դուք, բանը սրան չէր հասնի։ Ես շատ եմ ցավում այդ արտահայտությունը լսելու եւ այլնի համար։ Ես եզրակացություններ անում եմ։ Անպայման, ես կանեմ այդ եզրակացությունը, ես կփորձեմ խոսել, բայց կրկնում եմ։ Լավ, ես բուժողության որակով։ Նա իրեն հավասարը չունի, ինչպես Էրեբունին, ինչպես ասենք Շենգավիթը։ Բայց տեսեք, սպասարկման առումով կան մեծ մեծ տարբերություններ։ Ես ձեզ հետ համաձայն եմ։ Լավ, այսքանը եթե այլ հարցեր ունեք, լսենք հարցերը, խնդրեմ։ Մեր Անդրեան Մարտիրոսյան հիմնադրամ հաս չէ, բայց ասենք ասոցիացիա։ Այո։ Հիմնականից մեկն է, թեի քինը ծնողներ էր ու կնոջ էր անձական ծնողության մասին, ասես Օսվենցին այնտեղ ծնողական դասակցություն։ Որտե՞ղ։ Արքայան։ Ահա։ Դրանից հետո իրանք ունեցան տան արդեն, ոչ մի տեղ չգնացին ծնողավորելու։ Ես ինքս փորձից ասեմ, 4 երեխայով մենք ունենք, 4 փորձեր ունենք, 4 փորձեր մենք ունենք, բայց կինս միշտ հիմա ասում է, եթե երեխայի երկուապությունը չլիներ, մուտք փորձը ծննդավորական հաստատություն ստանալ հենց վերաբերվում դրանց մարդավի քիչ պարտադրություններ, քիչ նո առաջին հերթին վերաբերվում հենց հենց ահավոր, վերաբերվում բոլորի վերաբերվում առաջի պլանի վրա։ Միգուցե այդտեղից պետք է սկսենք Տիկին Ավագյան, միգուցե դա է հենց ամբողջ խնդիրը։ Խոսքը այդ ամբողջ համակարգի անձնակազմի սկսած սենյակներից, բաներից, բուժքերից ոնց են, ինչ են խոսում, ոնց են վերաբերվում այդ աղջիկներին, այդ ցավերի մեջ եւ այլն։ Եթե ասում եք բանը չներ, հարավից մուտք գործել այդտեղ չի կարելի վերաբերվել, այդպես է բան։ Գիտեք, ես նորից ու նորից մտահոգված եմ, չէ, ես մտահոգված եմ, որ ձեր բոլորի հղումներում ոչ թե բուժողության որակն է, ոչ թե մասնագիտական կարողությունները, այլ վերաբերմունքը։ Ես շատ մտահոգված եմ ես բոլորը լսելուց և կրկնում եմ մեր միակ հույսը, որ մենք պետք է պարոն Հայրապետյանի հետ ակտիվացնենք մայրության դպրոցները։ Եվ եթե կինը արդեն ուսուսանված է եւ ինքը գիտի իր իրավունքները եւ որ պրոցեսին ինչ է հետեւում, նա արդեն դառնում է մասնակից, ոչ թե մեղադրող, այլ աջակցող։ Ծննդաբերական ցավեր պետքա մեղմել, ինքը արդեն սովորած կլինի ոնց մեղմի, եւ եթե բուժքույրերը անտարբեր են, ինքը կարող է թելադրել։ Ես կարծում եմ, որ դա չէ լուծում ամեն դեպքում։ Չէ, դա էլ է լուծում։ Եթե մարդը ուսյալ է եւ գիտերի ունի, ինքը կառավարում է պրոցեսը։ Ճշմարտություն կա Տիկին Ավագյանի ասած մեջ, որովհետեւ միայն առաջարկով հարց չես լուծի, եթե չլինի պահանջարկը ներքևից, որը որ գա պահանջի իր նկատմամբ ճիշտ մոտեցում։ Պահանջի, բայց ոչ ինքը սովորի եւ ինքնուրույն ծնտեսի։ Չէ, մենք բոլորս որպես, գիտեք, միգուցե մեր բոլորիս խնդիրը նաեւ նա է, որովհետեւ մենք թույլ ենք տալիս մեր հետ այդպես միավորվել, որտեղ մենք չգիտենք ինչքանով մենք իրավունք ունենք եւ չունենք։ Եթե դու իրազեկված ես եւ գիտես, դու շատ ավելի դժվար թույլ կտաս քո այդ վատ վարվել, քան թե դու չիմանաս այդ մասին։ Դրա համար կարծում եմ եւ առաջարկ եւ պահանջարկի ստեղծումը շատ կարեւոր է եւ պատրաստ եմ, եկեք քննարկենք, տեսնենք, եթե կարող ենք մենք օգնել, մի շտոք։ Այստեղ ավելի մենք անթա դժոխության որակ ենք բարձրացնում, մասնագետներին վերապատրաստում ենք որ սիտուացիան ինչ անենք։ Մարդկություն չենք սովորացնում։ Բայց չենք տեսեք այս կարևորագույն աջակցությունը, հոգեբանական աջակցության խնդիրը դուրս է մնաց այդ տեսադաշտից։ Այսօր ամբողջ աշխարհը դրա վրա կենտրոնացած է։ Հոգեբանական, ֆիզիկական աջակցություն ծննդաբերող կնոջը նորմալում, ոչ թե բժշկական օգնություն, հասկանում եք։ Եվ ես ձեր այդ հարցը ինչ շատ մտահոգեց, որ ասում եք, սա կնպաստի միգրացիային։ Եթե կինը արդեն հղիացել է, արդեն ծննդաբերում է, կամ պատրաստվում է, եթե նա ուրիշ խնդիրներ չունի միգրացիայի, միայն ծննդաբերության համար համար ոչ միայն միգրացիային, ծնելության համար։ Գիտեք ինչ, միգրացիան սարսափելի ազդում է ծնելիության վրա, այդ մենք բոլորս գիտենք, որտեղ երիտասարդ վերակադրողական տարիքի մարդիկ են գնում սովորաբար։ Մենք բոլորս պետք է մտածենք դրա մասին եւ փորձենք ամեն կերպ մեր կողքի գնացողին ասենք, որ երկիրը չեն սիրում նրա համար, որ լավն է, մեծ է, այլ որ քոնն է։ Սա մեր երկիրն է։ Ես ժրոդինը։ Լավ, սա սիրիկի շատ բարակալություն։
հարգելի բանախոսներ, ես կարծում եմ ամեն դեպքում ինչ որ առումներով հատվեցին բոլորի կարծիքները։ Իհարկե մտահոգությունը կար, շարունակում եմ մնալ, որ միգուցե այստեղ հաղթվում է կնոջ ընտրելու իրավունքը, մարզային բուժհաստատությունները չեն համապատասխանում այն որակին, որ կամենում են տեսնել մարզաբնակ կանայք, և ի վերջո միգուցե վիճակագրությունն է փաստում, որ մարզերում ծննդոգնություն այն մակարդակի վրա չէ, ինչպեսին որ ցանկանում ենք մենք բոլորս տեսնել։ Սրանք մտահոգություններ են տիկին ավակեն, որ որևէ մեկը չի կարող ժխտել։ Չէ, ժխտելու բան չկա, բայց իրականում եթե կինը ստանա նույն օգնությունը, ինչ մարզում եւ Երևանում նորմալ ծնդաբերությամբ, նա ինչու պետք է նախընտրի Երևանը։ Շատ լավ, հիմա անփոփելով պարզապես քննարկում, այնինչ նշեց պարոն Հայրապետյանը, միգուցե նախ եւ առաջ պետք է վստահությունը մեծացնել այդ մարզային բուժհաստատությունների եւ առհասարակ բուժ ոլորտի նկատմամբ վստահությունը, որից հետո միգուցե այլևս հարկադրանքի էլ խնդիր չլինի մարզաբնակին նախընտրի հենց մարզում ծննդաբերել, Երևանաբնակը հենց Երևանում։ Եթե ավելացնելու որևէ բան չունեք, կարծում եմ այսպեսով կարող ենք ավարտել մեր քննարկումը։ Շնորհակալություն ձեզ, որ հարցին անդրադարձաք։ Մենք պետք է միասին կարողանանք փոխել վերաբերմունքը և քչացնենք այդ մտահոգությունները, և մեր բոլորի նպատակը պետք է լինի կնոջ կարիքի բավարարումը։ Շնորհակալություն, հուսանք այդպես էլ կլինի։ Հաջողություն։ Շնորհակալություն։